Իմ համոզմամբ գլխավոր դատախազության, գլխավոր դատախազի ամենակարևոր գործը պետք է լինի թույլ չտա, որ Հայաստանում կիրառվեն կրկնակի մոտեցումներ, կրկնակի ստանդարտներ։ Երբ որ մի մարդուն մի արարքի համար չեն պատժում, չեն կալանավորում, մյուսին նույն արարքի համար երբեք չի կարելի պատժել և կալանավորել։ Բրիտանական իրավական համակարգը մեզնից շատ ավելի երկար և անընդհատ փորձ ունի, և այնտեղ հիմնականում առաջնորդվում են նախադեպերի հիման վրա։ Եվ եթե մենք առաջնորդվենք նախադեպերի հիման վրա, մենք կունենանք գոնե արդարության զգացողություն, զգացում, և մարդը իրեն ավելի պաշտպանված կզգա։ Երբ որ նույն արարքի համար ինչ-որ մեկը ոչ մի պատժի չի արժանանում, չի կալանավորվում, չի ձերբակալվում, իսկ մյուսին միանգամից, այն էլ տեսախցիկների ակտիվ մասնակցությամբ կալանավորում են, ձերբակալում են, մարդու մոտ միանգամից միտք է առաջանում, որ Հայաստանում չկա արդարություն։ Այսօր ես կուզեի, որ դուք ձեր եզրափակիչ խոսքում վերջապես ասեք, թե ինչու է դատախազությունը, այս մասին մենք խոսել ենք հանձնաժողովի նիստի ժամանակ, ինչու է դատախազությունը այդքան անտարբեր Մամիկոն Ասլանյանի նկատմամբ, չէ՞ որ իր գործը հենց այս անարդարությունների ամենավառ վկայություններից մեկն է։ Երբ որ մարդուն մեղադրում է մի հանցանքի համար, որը լավագույն չէ, առավելագույն դեպքում կարող է պատժվել 3 կամ 4 տարվա ազատազրկմամբ, իսկ այդ մարդը կալանավայրում է արդեն 2.5 տարի, ընդ որում, եթե ես չեմ սխալվում, բուն գործով հարցաքնվել է 1 կամ մի քանի անգամ, ոչ շատ։ Ես կուզեի այս մասին դուք ասեք, ով է ստիպում, որ Մամիկոն Ասլանյանը գտնվի կալանավայրում։ Ես կցանկանայի, որ մենք ի վերջո այսքան որոշումներ կայացրեցինք, դա ներկայացրեցինք որպես դրական առաջընթաց, որ ի վերջո կալանքը Հայաստանում չպետք է լինի որպես պատիժ, պատժի միջոց, որպես ցուցմունք կորզելու միջոց, տնային կալանք ներդրեցինք, բայց մարդիկ կան, որոնք հասարակության համար վտանգավոր չեն, բայց իրենք շարունակում են մնալ կալանավորված։ Հանձնաժողովի նիստի ժամանակ ասեցին, ինչու եք տալիս հայտնի մարդկանց անուններ, տալիս եմ այն մարդկանց անունները, ում ճանաչում եմ, բայց ես գիտեմ, որ մարդիկ են, որ ոչ քաղաքական գործիչ են, ոչ հասարակական գործիչ են, ինչ-որ գործով կալանավորվել են, և էլի, ինչպես Մամիկոն Ասլանյանը, երկար ամիսներ մնում են կալանավայրում, մնում են չհարցաքնված, տարբեր պատճառաբանություններով սկսած, որ դատարանները ծանրաբեռնված են։ Լավ, եթե դատարանը ծանրաբեռնված է, մարդը ինչ մեղք ունի, այս մեզ կալանավոր են, որ մենք ճիշտ աշխատանք չենք տանում, եթե դատարանները շարունակում ենք ծանրաբեռնված պահել։ Ես կցանկանայի, որ դուք ձեր աշխատանքում հատուկ ուշադրություն դարձնեք այն փաստերին, որը իր ելույթում Թագուհի Թովմասյանը նշեց, հստակ կոնկրետ փաստեր, ես ինձ շատ հետաքրքրում է և հանրությանը, թե ի վերջո այդ տեղեկությունները… Պարոն Զեյնալյան, գործընկերը, պարոն ներողություն, լրություն դալիչում։ Ես կցանկանայի, որ ի վերջո դատախազությունը ինչ-որ ժամանակ հետո պարզ է, ոչ վաղը, ուսումնասիրելուց հետո մեզ տեղեկացներ, թե այդ փաստերը իրականությանը համապատասխանում են, թե չեն համապատասխանում, և դրանք իրավական գործընթացներ են, թե հակա իրավական գործընթացներ։ Ես ուզում եմ, որ դատախազությունը և մեր իրավապահ համակարգը այնքան ճիշտ աշխատի, որ մի թեմայի էի անդհատ ուզում, չգիտեմ, անդրադառնալ, թան չանդրադառնալ, բայց հիմա ուզում եմ ասել։ Ի վերջո
մենք անթատ խոսում ենք այս ատելության խոսքից, ատելության խոսքի տարածումից։ Պատճառներից մեկը գիտեք որն է, որ այդ ատելության խոսք տարածողը վստահ է, որ ինքը անպատիժ է մնալու, որովհետև ինքը թաքնվում է համակարգչի հեռախոսի ետևում, և ինչ ասես ասում է, ինչ ասես գրում է, չմտածելով, որ այդ մարդուն, եթե մարդը չգիտեմ ինչ իմունիտետ ունի, բայց այդ մարդու ընտանիքի անդամներին ցավ է պատճառում։ Հիմա ես չգիտեմ, ես հարց եմ տալի ձեզ որպես դատախազ, գլխավոր դատախազ, ես ուզում եմ ասեմ, եթե ես փողոցում հանդիպեմ մեկին, որը մեկ օր առաջ կամ երկու օր առաջ հայտարարել է, գրել է, որ Գեղամ Նազարյանը ծախել է իր կիրանցը, որդու շիրիմը, և ինքը այլանդակի մեկն է, որովհետև նման քայլ է, եթե ես իրեն սատկացնեմ, ինձ քրեական պատիժ հասնում է, թե չի հասնում, ես խնդրում եմ սա պարզաբանեք, որ ես հասկանամ ես ինչ անեմ, որովհետև այս դեպքում իրավապահ համակարգը լուր է, ինքը ոչինչ չի անում, լավագույն դեպքում ասում են, գիտեք, մենք չենք գտնում, ով է այդ գրողը, բա այս տեխնիկայի դարում, այս տեխնիկական հագեցածության պայմաններում, միթե իրավապահ համակարգը չի կարող գտնել այդ այլանդակներին, լավ, մեկ լրեմ, երկու լրեմ, չորս լրեմ, բայց ասենք իմ ընտանիքի հոգեբանական կտակները և մյուսներինը, ով է փոխատեցու, ով է ինքը, այդ գրողը, գրողի հետևում կանգնածը, որ համարձակվի Գեղամ Նազարյանին, հա, կա գիտեմ, բոլորդ կասեք, դե բանի տեղ մի դիր, ես չի ժողովուրդ բանի տեղ չդնել, մանավանդ եթե հասցնում են նրան, որ որդու թեմային շահարկում, հայրենի գյուղիշ թեմային շահարկում ու փորձում աշխարհին ապացուցել, որ ես մարդը կոնկրետ դեպքում ես վաճառել եմ իմ հայրենիքը, իմ փոքր հայրենիքը, իմ որդու շիրիմը։ Պետք է պատժվեն այդ մարդիկ, ընդ որում պետք է հրապարակային պատժվեն, լավ, մենք ոնց ենք ապրում են երկրում, որտեղ սենց համատարած իրար ինչ ասես ասում ենք։ Ես ուզում եմ իրոք, ես հասկանամ, ես իմ մենակ իմ անունից չեմ ասում, շատերն են հետարքում, լավ, ինչ ենք անում այս դեպքերում, երբ որ մի այլանդակ YouTube-ով, Facebook-ով, TikTok-ով այդ կարգի վիրավորանքներ է ներկայացնում, ինչ պետք է անենք։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը սևեռել նաև այն մարդկանց վրա, որոնք հայտնի չեն, որոնք ծանոթներ չունեն, ծանոթ կառավարությունում ծանոթ չունեն, չգիտեմ, հայտնի հասարակական գործի ծանոթ չունեն, և իրենք մենակ են մնում իրավապահ համակարգի հետ, և որոնց իրավունքները անդադար խախտվում են այն աշճաններում, որոնց մենք ուշադրություն չենք դարձնում, սկսած այն պահից, երբ որ իրենք հայտնվում են, չգիտեմ հիմա ոնց է կոչվում քրեական նոր օրենսգրքով, քննիչ ասեմ, չգիտեմ, վերջ այն մարդու մոտ, որը իրենից պետք է շոր ցուցմունք վերցնի, սկսած այդ պահից այդ մարդկանց իրավունքները խախտվում են, որովհետև այդ մարդիկ իհարկե լավ չի, բայց իրենց ոչ իրավունքները գիտեն, ոչ պարտականությունները, և այդ մարդկանց ստիպում են ինչ-որ ցուցմունքներ տալ, ստիպում են հրաժարվել ցուցմունքներից։ Ես շատ լավ հիշում եմ, որ մեր այն շենքում, որտեղ ես բնակվում եմ, բազմաբնակարանային շենք, ճիշտ է, մի քանի տարի առաջ է տեղի ունեցել այդ դեպքը, բայց երբ որ գողություն էր եղել համատարած, մանր գողություն, շենքի բոլոր բռնակները գողացել էին, և թաղայինը մեզ կշտամբում էր, որ մենք ոնց ենք համարձակվել դիմել իրավապահ համակարգին, որովհետև այդ իրա վրա մինուս է, ասում եմ, մի հատ ինձ զանգեինք, տղավարի իրար հետ այդ հարցը լուծեինք, բա ես մի օրինակ եմ բերում, բայց ինչքան այդքան շատ երկար ու տարածված, ի վերջո իրավապահ համակարգը պետք է պարզի այդ թաղայինները, ովքեր են, որոնք ավելի շատ համագործակցում են տեղի հանցավոր շրջանակների հետ, քան թե պաշտպանում են սովորական մարդկանց իրավունքները, ու այսպես այս ներքևի պահերը մենք ճաշվի չենք առնում, մենակ քաղաքականն ենք խոսում, պետք է ասում ենք, ինչու մարդը չի հավատում իրավապահ համակարգին, օրինակները կծիկ են դառնում, մեծ լեռ են դառնում,
սկսում են չհավատալ, եւ ես վերջում, խոսքից վերջում, կոչ եմ անում, որ դուք անձամբ նախաձեռնեք, որ այն մարդիկ, որոնք հասարակության համար վտանգավոր չեն, որոնք հասարակական, քաղաքական հայտնի գործիչներ են, իրենց կալանքի այդ բանը, կալանավորումը վերացվի, որովհետեւ դա մեր երկրի համար շատ վատ է անդրադառնում ամեն տեսակետից։ Շնորհակալություն։